Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք։ Ես լավ եմ, բացում եմ նոր վլոգ եւ սկսեմ կիսվել ինչ եմ այսօր անելու։ Հիմա ուրեմն ճաշ եմ պատրաստում, այսօր պատրաստում եմ իմ ընտանիքի սիրելի ապուրներից մեկը քյուֆթան սնկով։ Մի մասը արդեն արել եմ, սոխը տապակել եմ, որտեվ այդ process-ը բոլորս էլ նույնն ենք անում։ Ես նորություն չէի ցույց տալու եւ այնքան չեմ սիրում այդ տապակման process-ը, հատկապես երբ որ լողանում ես, հետո այդ տապակի հոտը, այդ տապակած սոխի հոտը կպնում ամբողջ մազերիդ, չնայած ասեմ, որ ունենք այդ օթակարշը, հենա միացրած է այնտեղ, բայց միևնույնն է, չեմ սիրում։ Երեկ էլ հարևաններ ամբողջ մուտքով մինչև վերելակից դուրս, վերելակի էնուս պատշկամբ դեպի փողոց նայող սխտոր էր տապակել, վայ աստված իմ, մինչև մտանք վերելակ, խայտարակություն չեք պատկերում, չգիտեմ, որ կարծում ես կողքի հարևանուհին էր, մի խոսքով, ինչ-որ մարդի մահաց էր սարքում։ Հետո պատրաստելու եմ աղի բլիթ, քանի որ վաղը մեր Սուրբ Սարգսի տոնն է, սիրահարների բարեխոս Սուրբ Սարգսի տոնն է, այսօր երեկոյան պետք է չամուսնացածներն ուտեն աղի բլիթ։ Ես ունեմ ինձ շատ հարազատ մի մարդ, որը դեռ չի ամուսնացել, եւ ես որոշեցի այսօր նրա համար պատրաստել աղի բլիթ, անպայման կկիսվեմ ձեզ հետ, հետո երեկոյան կտանեմ, անպայման կտանեմ, որպեսզի ուտի ու քնի։ Իդեպ ասեմ, ես ամուսնուս տեսել եմ իմ երազում, երևի 8-րդ դասարան էի, մամայիս քեռու աղջիկների հետ, տատիկենցս հայաթում, ես ասեմ, դա մենք հայաթ ենք ասում, տատիկենցս բակը, մենք հայաթ ենք ասում, ես դրա էլ բակ չեմ ասի ոչ մի անգամ, մինչև այսօր էլ հայաթ ենք ասում, տատիկս իր 5 եղբայրների հետ ապրել է այդ նույն հայաթում, ու ամեն մեկն ուներ իր երեխաները, նրանք ինձ հասակակից էին, մամայիս քեռու աղջիկները մենք հասակակից ենք, ու քեռու տղաները մի քիչ մեծ են, բայց մենք շատ լավ քույրու եղբայր ենք իրար հետ, ու ես նրանց ինձ համարում եմ քեռու տղաներ ու քեռու աղջիկներ, ու այսպես մամայիս քեռու աղջիկների հետ շատ մտերիմ եմ եղել, աղի բլիթ կերանք, ու ես տեսա իմ ամուսնուն, հետո ճիշտ ասած տարիներ հետո եմ հիշել, որ ես տեսել մի հարիկ, մի քիչ բարձրահասակ եւ ջինսի տաբատով եւ ջինսի բաճկոնով, պատկերացրեք, որ երբ հանդիպեցինք, արդեն այդ ժամանակ ամառ էր, բայց երբ ես գնացի Երևանից, արդեն դեկտեմբեր ամիսն էր եւ աշտանկող մի օր ամուսինս եկավ, դեռ իմ ամուսինը չէր, մի օր եկավ այդ նույն շորերով ու ես հիշեցի երազս, որ Աստված իմ ախր ես տեսել եմ ու նշանակություն չեմ տվել։ Եվ ասում են, որ աղի բլիթը պետք է պատրաստի երջանիկին, ես շատ կցանկանայի բոլոր իմ հայ չամուսնացածների համար պատրաստել աղի բլիթ եւ բաժանել բոլորին հենց այնպես, պարզապես, որպեսզի իմ երջանկությունից նրանք էլ ունենան, նրանք էլ ժպտան միշտ լինեն երջանիկ, անհոգ որն է, անհոգ մարդ չկա, բայց աշխատում ես հոգսիդ ինչ որ չափով այսպես լուծում տալ, չխորացնել ոչ մի պրոբլեմ, ամեն ինչի մեջ գտնել եւ իր դրական կողմը, եւ իր բացասականը, բայց այդ ամենից դուրս գալ պատվով։ Մի խոսքով, թող Սուրբ Սարգսի ձին իր պայտը դրոշմի բոլորից սրտին եւ թող բոլորդ այս տարի ովքեր չեն ամուսնացել, սիրահարվեն եւ ամուսնանան։ Ես շատ եմ սիրում այդ տոնը, իհարկե մի ժամանակ նշում էինք Սուրբ Վալենտինի տոնը, բայց Վալենտինը մերը չէ, եկեք պահենք մերը, մեր ավանդականը, մեր ավանդույթները, ես սիրում եմ այս տոնը եւ թող այն թակի բոլոր չսիրահարված եւ չամուսնացած աղջիկ ու տղաների հայ դուրը, սրտի դուրը։ Այնպես որ հավատացեք լինում են հրաշքներ իմ կյանքում եւս եղել է այդ հրաշքը, ինչպես ասում են ուշ լինի, եթե շուտ կլինի ավելի լավ։ Այսպես սիրելիներս, հիմա գնամ
Այնտեղ օդակարշս այնպես է գոռում, ամբողջ տնով մեկ, գնամ տեսնեմ այնտեղ ինչքանով օդը մաքրվեց, և պտտեմ ձեզ հետ կիսվեմ առանձնապես այսպես սովորական ապուր է, բայց որ պատրաստում եմ, նաև կկիսվեմ ձեզ հետ։ Հա, իդեպ մի բան էլ ասեմ, ալիքիս աճը կանգ է առել, չգիտեմ պատճառն ինչ է, այսինքն գիտեմ պատճառն ինչ է, սուտ եմ ասում, որ չգիտեմ, խաբեցի, ինքնաբերաբար ասացի, որ չգիտեմ, վերջերս մի հաղորդում էի նայում, մեր հայտնի կոմպոզիտորներից մեկի աղջիկներ, որը նաև հեռուստատեսությունում է աշխատում, անուն չեմ տա իհարկե, և ինքն էլ ունի յութուբյան ալիք, ինքը պատմեց, որ այն ալիքները, որոնք շատ մեծ աճ ունեն, այսինքն 30,000 բաժանորդ, 40, 25,000, 35,000, նրանք իրենց բաժանորդներին գումարով գնում են։ Ես չգիտեմ որքանով է դա ճիշտ թե որքանով ճիշտ չէ, ես գաղափար անգամ չունեմ։ Հա, և ուրեմն մի ուրիշ տեղ նայեցի արդեն ռուսական ալիքում, հա, որտև ինքը հեռուստատեսության աշխատող է, ասում է արդեն 3 տարի է, իմ ալիքը 16,000-ի շեմը չի հատում, կանգնած է այդ նույն ուրեմն քանակի վրա, և նայեցի ռուսական մեկ այլ ուրեմն յութուբերի, որը բացատրում է այս իրավիճակը, ուրեմն ասում է, որ յութուբը թույլատրում է որոշ քանակությամբ բաժանորդ հավաքել, նրանից հետո ես պետք է կատարեմ $10 վճար յութուբին, դե դա իր աշխատանքն է, ես հասկանում եմ, որպեսզի աճի, եթե չեք մուծում, ուրեմն ալիքը կանգ է առնում, որովհետև յութուբը չի տարածում այլևս քո տեսանյութերը, չի առաջարկում քո տեսանյութերը տարբեր հարթակներում, դրա համար էլ այն կանգ է առնում և թողնում է բախտի կմահաճույքին, կհաջողվի քեզ հավաքել ինքնակամ, կհաջողվի, չի հաջողվի, ինքը դրան այլևս չի նպաստում, և չգիտեմ, եթե մինչև այսօր ես ոչ մի անգամ չեմ ասել, որ բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի առաջինը տեղեկացված լինեք, բայց երևի թե արդեն սկսեմ ասել, այնպես որ սիրելիներս, եթե ձեզ համար դժվար չէ, դիտումները լինում են մինչև 3,000 հասնում են, նայած ինչ կոնտենտ եմ ես այդ օրը ներկայացնում, լինում են 1100 դիտումները, բայց ասենք չկա բաժանորդագրություն, այսինքն չկա ավել, իմ բաժանորդների թիվը 727 է, մի հոգի 728 էր, մի հոգին ինձ համարեց կռապաշտ և դուրս եկավ իմ ալիքից, իսկ այնպես նայում են 1000, 2000, 6, 2000 դիտում, բայց չկա քանակ, ես հորդորում եմ, խնդրում եմ ձեզ, որպեսզի եթե դուք ցանկանում եք ունենալ իսկապես հաղթանակած երկիր, տեսեք 2 օր առաջ ինչ տեղի ունեցավ, իմ ասածը կարծես թե Աստված ինքն էլ ուղարկում է նշաններ, որպեսզի մարդիկ դա հասկանան, որովհետև ես հենց այնպես չեմ խոսում, ինձ գալիս են նշաններ, ես ասել եմ, որ եթե մարդը շատ ցանկանա, ապա կլսի տիեզերքին, սիրելիներս, գիտեք, այն պետության ղեկավարը, այն ծերուկը, որ նման արտահայտություն էր արել, ես չեմ ուզում անդրադառնալ, նա մոտ արդեն ծերունական մառազմ է սկսել, ես նրան չեմ ուզում անդրադառնալ, բայց ուզում եմ ասեմ, որ նա քրիստոնյա է, բայց նրա մեջ չկա Քրիստոս։ 3 բռնել էին տեսակ լրտեսների, 19 հոգու, հայրենիքը վաճառող, նրանք բոլորը քրիստոնյա հայեր էին, մի մասը իհարկե, մի մասը եկել էին դրսից, այստեղ գիտեք, իրենց շտապն էին բացել։ Սիրելիներս, կրենք մեր մեջ մեր Աստծուն, իրական կենթանի Աստված Քրիստոսին, չգնանք այն կրոնի հետևից, որը մարդն է ստեղծել, Քրիստոսն Աստվածածին ու սուրբ է։ Այնինչ ես ասում եմ, ես հենց այնպես չեմ ասում, իսկ ինչ նշանակում է, իսկ ինչ վերաբերվում է կռապաշտությանը, գնացեք տեսեք Փարիզի Աստվածամոր տաճարը,
դրսից մինչև ներս մորմոնական արձաններ են, գարգուլների արձաններ են, անհասկանալի էակների արձաններ են, արդյոք սա կռապաշտություն չէ։ Եվ եթե Քրիստոսի հսկայական արձանը կանգնացված է Բրազիլիայում, դա չի նշանակում, որ բրազիլացիները կռապաշտեն եւ պաշտում են կուռքի։ Գնացեք Եվրոպա, յուրաքանչյուր գոթական եկեղեցիներ մտեք կաթոլիկ եկեղեցիներ, բոլոր տեղերում կգտնեք Քրիստոսի արձանը, կգտնեք Աստվածածնի արձանը, միթե դա կռապաշտություն է։ Եվ եթե դա կռապաշտություն է, ապա հեթանոսներին մի պիտակավորեք եւ ասեք, որ նրանք կռապաշտեն։ Յուրաքանչյուրիդ մեջ էլ պահպանվել է հնությունից, ձեր արմատներից մասնիկ սիրելիներս։ Այնպես որ չի կարելի պատմությունը պիտակավորել, չի կարելի քայլ անել պատմության վրայով, մոռանալ պատմությունդ, ինչ է դուք բոլորդ այն մարդիկ, ովքեր ինձ համարում են կռապաշտ, իրենք միանգամից անձնագրով են ծնվել, մոռացեք ձեր նախնիներին, մոռացեք ձեր տատերին, նրանց ծնողներին, ասեք, որ դուք չեք ունեցել երբևէ ոչ տատ, ոչ պապ, ոչ նրանք են ծնողներ ունեցել, դուք միանգամից դուք եք եղել, սկի մայր ու հայր էլ չունեք, եւ ձեր պատմությունը սկսվում է հենց ձեզանից։ Չի կարելի, սիրելիներս, մենք յուրաքանչյուրս ունենք մանկություն, այսինքն ունենք արմատ։ Մի խոսքով, սա էլ իսկանը սիրելիներս, այնպես որ մնանք մեր Աստծով, բաժանորդագրվեք, դիտեք, սեղմեք այս կոճակը, սրան չգիտեմ չեմ հավանելու կոճակը, տարածեք, որպեսզի ալիքը աճի, դա ինձ համար եւ կլինի հաճելի, ես գումար չեմ վաստակում, ասում եմ, ես գումար չեմ վաստակում, այնինչ անում եմ իմ ազգի համար, ես կանեմ անշահախնդրորեն, ես այսպիսի մարդ եմ, ինձ համար կարևորը նյութականը չէ, ինձ համար կարևորը հոգևորն է, այն հոգևոր արժեքը, որ կա յուրաքանչյուր հայիս մեջ եւ կարող ենք փոխանցել մեկս մյուսին։ Դե ինչ, հիմա պտտեմ եւ գտանք միասին ապուր պատրաստելու։ Ուրեմն տեսեք, այստեղ ես արդեն արել եմ սոխարածը, սոխը տապակել եմ այս ամանի մեջ, որովհետև այստեղ ինքը այրվում է։ Սա արդեն լվացել եմ, դրել եմ իր այսպես մնացել է։ Հա, հետո հիմա ինչ ենք օգտագործելու սիրելիներս, ուրեմն ես այստեղ ունեմ կարտոֆիլ նախապես կտրած, որպեսզի այս process-ը երկար բարակ չնկարեմ, բոլորս նույն ձևով ենք անում։ Ունեմ մոտավորապես կես բաժակ ալյուր, քանի որ չունեի աղացած բնական կարմիր պղպեղի, ոչ թե փոշի, այլ եփած պղպեղի մածուկը օգտագործեցի, ահա սա, այս ֆրանսիական լոլիկի մածուկ է սա, ահա, այստեղ ունենք ուրեմն համեմ, ունենք պղպեղ սունկ եւ ունենք ուրեմն քյուֆթա, ահա, հիմա քյուֆթան ես արդեն նախապես լավ ծեծել եմ, ոչինչ չեմ ավելացնում, ոչ օղի, ոչ կոնյակ, ոչ սոխ, հենց այսպես, մերոնք չեն սիրում ոչ մի բանով, եթե որևէ համ առան քյուֆտայից չեն ուտելու, դրա համար էլ չեմ անում սիրելիներս, հիմա, այնտեղ էլ ունեմ արդեն նախապես եռացրած իմ ջուրը, հիմա ջուրը ավելացնենք, սա արդեն սառել է, քյուֆտայի համար ես միշտ անում եմ սառը ջրով, հիմա սա արդեն ինքը եռացրած, սառացրած ջուրը, հիմա ավելացնում ենք այստեղ մոտավորապես 1 լիտր ջուր, հիմա սա դնեմ երևի այստեղ, որպեսզի շարունակեմ ձեզ հետ կիսվել, որովհետև սա ձեռքս բռնած, այս կողմեն կողմ ձեզ մոտ էլ գլխացավ, գլխապտույտ կառաջանա, ինչ ասես թե չի առաջանա, ահա, հիմա ինչ եմ անում, միացնում ենք ուրեմն գազը, գազօջախը միացրեցինք, հիմա փորձեմ, որպեսզի, այսպես ասած, մի քիչ ավելի ոչ ախնական ստացվի, տեսնեմ, այսպես ինչպես կլինի իմ քյուֆթաները, հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչ եմ անում, տեսեք, վերցրեցի քյուֆթան, այսպես շերեփով, հա, հիմա մի քիչ մատով կուղենք, որպեսզի ինքը հարթ ու գեղեցիկ լինի, տեսեք,
Այսպես։ Ես էլ եմ գիտեք, չէ, տեսախցիկով եմ նայում, այսպես, ձեռքերս մաքուր են, այսպես, հիմա տեսնենք, կստացվի մեզ մոտ, վատ չեղավ պատկերացրեք, հիմա մյուսը, ուրեմն թրջում եմ շերեփը, կարծում եմ այսպես նախ համաչափ են լինում, հա, տեսեք, լինում է համաչափ, բոլորը միաչափ, համել ձեռքերը չեն կեղտոտվում, Ես ինչ է լավ է լինում ժողովուրդ ջան, սա ինձ համար, ես ինքս ինձ համար գյուտ արեցի, տեսեք, հաջորդը, հատկապես որ թրջում ես, ինքը պաղպաղակի նման կլոր վերցնում է, շատ գեղեցիկ վերցնում է, սա էլ էսպես, հիմա, արագ-արագ անեմ ու միացնեմ, որպեսզի դուք էլ չձանձրանաք, քյուֆթաները արդեն ջրի մեջ են, ես քյուֆթայի հետ միասին ավելացնում եմ նաև մեր կարտոֆիլը, հիմա տեսնեմ ոնց եմ անում, որ հարմար լինի, ասեմ, որ հավասարապես միաժամանակ եփվում են և քյուֆթաները, և կարտոֆիլը, հիմա մի փոքր տաքանալուց հետո, երբ սկսի եռալ, արդեն կավելացնեմ բրինձը, չնայած բրինձը հիմա էլ կարող եմ ավելացնել, ոչ մի տարբերություն, կարող եմ բրինձը հիմա էլ ավելացնել, ասեմ, որ ինքը շատ, այսպես լավ էլ կեփվի, ավելի լավ է հիմա էլ հենց ավելացնեմ, բրինձը նախապես լվացել էի, որպեսզի օսլայից ազատեմ, վերջ սիրելիներս, հիմա սպասենք մինչև ուրեմն եռա, և մինչև կեռա, ես թեքեմ հակառակ ուղղություն և սկսենք պատրաստել մեր աղի բլիթը, աղի բլիթի համար ուրեմն մեզ հարկավոր է, գիտեք, աման, ջուր, այստեղ ես ունեմ օրհնած աղ և ուրեմն մեր ալյուրը։ Ալյուրը այսպես եմ պահում, որպեսզի դարակի մեջ չթափվի։ Հիմա կավելացնեմ առայժմ 2 ճաշի գթալ, չգիտեմ, երևի թե շատ կլինի, հա, 2 ճաշի գթալը, ինձ թվում է շատ կլինի։ Մի քիչ էլ ավելացնեմ, հա լավ եղավ համարյա 2 ճաշի գտալ, սա թող այսպես առայժմ մնա, թե պակասություն անի, հիմա ավելացնում եմ այսպես մի լավ գտալ, մի հատ էլ ավելացնեմ, թող լավ աղի լինի, որ լավ ծառավի, մի հատ այսպես խաչ անենք, Աստված ջան, թող բոլորը հասնեն իրենց նպատակներին, երջանիկ ամուսնություն ունենան, թող Աստված տեր լինի բոլորին, ովքեր ունեն նպատակներ, Իս ջուրը մի քիչ շատ լցրեցի, ոչինչ, խնդիր չի սա, Աստված ջան, դու բարի ամուսնություն բերես, բարի սեր բերես, թող երջանիկ լինի այն մարդը, ով սակուտի ու թող իսկապես նրա կյանքում լինի հրաշք և հանդիպի իր սպասված երկրորդ կեսին։ Հիմա էլի կավելացնեմ ալյուր, մի վարկյալ, հիմա գթակներեմ և ավելացնեմ։ Ես էլ մտածում էի, որ շատ կլինի։
վերցնենք, ահա, այսպես, չգիտեմ աղը, ինչ եք կարծում աղը քիչ եմ արել, հա, փորձեմ մի փոքրիկ, ոյ, չէ, սուտողը ոստոտ կծարավի, շատ եմ ուզում, որ մեր ազգը շատանա, սիրելիներս, ինչ են անում, հանում փողի, վաճառքի են հանում հայրենիքը, միթե հայը երբևէ իր մորը, իր ծնողին վաճառքի է հանել, ինձ համար սա անհասկանալի է, սիրելիներս, անհասկանալի ինչ-որ բաներ է կատարվում մեր երկրում, չգիտեմ, սա էլ այսպես, հիմա կտեղավորեմ տապակի մեջ և վարարան դնելուց կմիանամ ձեզ։ Ահա սիրելիներս, ապուրը արդեն եռում է և ես ավելացնում եմ այստեղ արդեն սունկը, չէ, հա, բրինձը ավելացրել էի, վայ, մոռացել եմ, հա, հիմա սունկն եմ ավելացնում, Ես իմիջայլոց գազարել եմ ավելացնում, բայց մերոնք չեն սիրում, անկեղծ պղպեղ էլ չեն սիրում, բայց ես ավելացնում եմ, որովհետև պղպեղը շատ լավ վիտամին է և հիանալի համադրվում է քյուֆտայի հետ։ Ահա։ Սա այսպես սիրելինս, հիմա մինչև սա սունկն էլ պատրաստ կլինի, սունկը արագ է եփում, գիտեք։ Ահա, կավելացնեմ կանաչին, հիմա մի քիչ էլ աղ ավելացնել, որովհետև աղը մոռացել եմ ավելացնել։ Հիմա մի քիչ էլ աղ կավելացնեմ։ Ավելի լավ է մի քիչ անալի լինի, մենք հետո ավելացնենք աղը, քան եթե լինի աղի ու չենք կաղանում, չնայած որ բրինձը մեջն է, իսկ բրինձը ինքը, այսպես ասած, քաշում է աղը։ Ահա, սա էլ այսպես սիրելիներս, հիմա կսպասեմ մի քիչ կեփվի, այդ ընթացքում ես արդեն կպատրաստեմ տեղավորել մեր աղի բլիթը։ Ահա սիրելիներս, ես փորձեցի այս բլիթի վրա երկու սիրտ նկարել, չգիտեմ երևում է թե ոչ, այստեղ խաչը, պարտադիր, հա, հես է խաչը, այս սրտիկինն է, այս սրտիկինն է, խաչը սա է, ահա, որպեսզի ինչ նպատակով, որ ես անում եմ Աստծու օրհնությամբ թող այն իրականացվի բոլորիդ մոտ սիրելիներս, ես իսկապես շատ կցանկանայի, հիմա սա տեղավորեմ, շատ կցանկանայի բոլորի համար անել դա, շատ կցանկանայի, բայց չգիտեմ, գուցե մի օր անեմ, որովհետև իմ տատիկս, մամայիս պապան պատմում են, որ Ձորագյուղում ինքը գրաթաներ է թխել, հիմա պտտեմ պատմեմ ձեզ։ Ուրեմն մինչև ձեզ հետ շփվելը, հիմա կանաչին էլ ավելացնեմ, որովհետև արդեն համարյա պատրաստ է մեր ապուրը։ Այսպես, այլ մեր կանաչին սիրելիներս ավելացրեցինք, հիմա կանջատեմ, որպեսզի կանաչին թարում մնա, վերջ, կանջատեմ, կփակեմ բերանը, ինչպես ասում էր իմ տատիկը, մինչև որ իր դամն առնի, սա էլ այսպես, անջատում ենք, փակում ենք կափարիչը և սպասում ենք մինչև իր համը ունենա, հիմա շրջեմ արդեն ձեր կողմ, և այսպես պատմում էի, մի անգամ կարծեմ ես անդրադարձել եմ այս թեմային իմ ավելի վաղ ուրեմն տեսանյութերում, որ տատիկս, պապայիս մաման
ասում են, որ գնում էր պարկերով ալուր, գաթաներ էր թխում եւ բարձրացնում էր եկեղեցու մոտ ու պարելով, խաղեր ասելով, երգելով բաժանում էր անցորդներին։ Այսպիսի սովորություն է ունեցել իմ տատիկը, դրա համար էլ նրան շատ-շատ մինչև հիմա ովքեր որ կան, ովքեր դեռ կամ ում սերունդները, պապայիս հասակակիցները, հա, արդեն 51 թվին ծնված մարդիկ տատիկիս հիշում են, ովքեր ծնվել են Ձորագյուղ, նրանք բոլորը հիշում են, ասում են, պատմում են, որ նա անցորդներին, անտուն անցորդներին, ովքեր սոված են եղել, ովքեր հիգենա չեն ունեցել, հա չեն լողացել, բերում էր տուն, ասում է բոլորին լողացնում էր, կերակրում էր, լվանում էր շորերը, հա, ու շատ մեծ հումոր է ունեցել ու մի քիչ ուրիշ տեսակ մարդ է եղել, ինքը բնավորությամբ շատ ավելի այսպես ոնց են ասում, Ազրայիլ են ասում, չգիտեմ դրա հայրեն է թե ոչ, բայց ասում եմ, որ շատ այսպես ինքը առույգ կին է եղել ու բոլորը նրան շատ սիրել են։ Մինչև հիմա էլ ովքեր որ կան եւ գիտեն նրան շատ սիրում են։ Գուցե մի օր էլ իմ կյանքում այնպես ստացվի, որ ես էլ պատրաստեմ աղի բլիթներ, գաթաներ, անշահախնդիր, բաժանեմ իմ ժողովրդի մեջ, իմ երիտասարդների մեջ։ Ես կարծում եմ, որ հայրենիքի համար ինչ-որ բան էլ պետք է անել անշահախնդիր, որովհետև ամեն բան չէ, որ նյութականի վրա է հենված, սիրելիներս, պետք է նաև սովորել ապրել ոչ միայն քեզ համար, այլև դիմացինիդ համար, ապրել հայրենիքիդ համար, ինչպես որ հայրենիքդ է ապրում քեզ համար, մաքարում ու տոկում քեզ համար, դու էլ ես պարտավոր, չէ որ հայրենիքդ ունի այնպիսի ամրակուր ժայռեր, որոնք հաղթահարել չի լինի եւ դու նրանցով պաշտպանված ես։ Չգիտեմ, եւ հիշեցի ուրեմն այստեղ հավաքում էի, այս ընթացքում համ հավաքեցի, համ մաքրեցի, համ ձեզ հետ կիսվեցի, հիշում եմ, որ փոքր էի, գործ էի անում, ու դպրոցական տարիներին ինչ-որ բան էի պատրաստում, ասենց միտեղ լվացարանի տակ լցնում էի եւ այլն, մամաս ասում էր, ահա, Սեդա ջան, տեսար, ինչքան գործ քո գլխին կուտակեցիր, հիմա ես եմ անում քո փոխարեն, աղա որ մեծանաս, հարս գնացիր, ով անելու քո հետևից։ Դրա համար, ասում էր, ինչ որ անում ես, արածդ հավաքի, ամեն մեկը տեղավորի, վերջում կտեսնես, որ բան չունես էլ անելու։ Ամեն բան հավաքած ու իր տեղում է։ Մամայիս խորհրդով շարժվում եմ եւ պատկերացրեք, որ ինձ համար կյանքը ամեն ինչ թեթև է ստացվում։ Տատիկս էլ ասում էր, արա ինձ սովորի քեզ, բալաճ։ Չգիտեմ, լավ մանկություն եմ ունեցել ու շատ լավ պատանեկություն, հիմա էլ հիանալի, արդեն իմ այսպես, չէ, առաջին երիտասարդությունս դեռ չի ավարտվել, երկրորդը սկսելու է 60-ից, ես ասել եմ, այնպես որ, և այս տարիքս էլ շատ իր հետաքրքրություններ ունի, իմ ընտանիքի հետ արդեն միասին, Եվ տա Աստված, որ բոլորն իսկապես ունենան հիանալի ընտանիք, իսկապես ունենան այն երկրորդ կեսին, որին իրենք են փնտրում, եւ տան իրար այն մեծ ջերմությունը, սերը, եւ տեր լինեն իրենց խոստումին, որ տալիս են Աստծո տան մեջ, Աստծո առաջ, տեր լինեն այդ խոստումին, որովհետեւ դա պարզապես խոստում չէ, սիրելիներս, դա Աստծուն տված խոստում է, իսկ մենք Աստծուն տված ամեն մի խոստում պարտավոր ենք կատարել եւ մոտենալ շատ լրջորեն։ Հիմա տեսնեմ ինչ եղավ իմ աղի բլիթը, պտտեմ դուք էլ տեսեք, ահա, ու շարունակենք տեսնենք ինչ թեմա ենք այսօր միասին շոշափում։ Սիրելիներս, իմ աղի բլիթը պատրաստ է, տեսեք, ահա, չգիտեմ սրտիկները երևում են, թե չեն երևում, սա էլ էսպես, հիմա կշրջեմ արդեն իմ կողմ, մի քիչ կզրուցենք ու ձեզ հրաժեշտ կտամ։
Դե ինձ սիրելիներս, ինձ այսօր ընձեռնվել է առիթ նկարել ձեզ ճաշասենյակից, ձեզ համար նկարել, ոչ թե ձեզ նկարել, այլ ձեզ համար նկարել ճաշասենյակից, հյուրասենյակից, դրա համար էլ այսպես եմ այսօր հենց այստեղից եմ սկսել եւ երևի թե այստեղից էլ ավարտեմ։ Թեմաներ դուք առաջարկեք, սիրելիներս, իմ հետևորդուհին Նունեն Նազարյան ինձ առաջարկել է խոսել Հարսևսկեսուր հարաբերությունների մասին, թեման բավական հետաքրքիր է եւ շատ ջերմ թեմա է լինելու, խոստանում եմ ձեզ, այնպես որ եթե ցանկություն ունեք այս թեմայի շուրջ լսել, իմ կարծիքը, հետո էլ ես կլսեմ ձեզ, դուք մեկնաբանություններում կգրեք ձեր տեսակետը, ուրախ կլինեմ։ Չգիտեմ, երևի թե այսօր այսքանը սիրելիներս եզրափակեմ, չգիտեմ, այսօր էլ նորություն չունեմ ձեզ հետ կիսվելու, երեկոյան պետք է գնամ հյուր, հասցնեմ աղի բլիթը հասցեատիրոջը, Եվ ինձ մնում է միայն մաղթել բոլորին սեր, անսահման սեր, խաղաղություն մեր երկրին, մեր սահմաններին, իսկական հայերի առկայություն հայրենիքում, այն հայերի, որոնք ոչ մի գրոշով անգամ, թեկուզ ամենամեծ միլիարդներով չեն վաճառի սեփական տունը, որովհետև հայրենիքին կվերաբերվեն որպես ծնողի։ Մաղթում եմ ձեզ արևոտ օր, լուսավոր օր, ամփորձանք, աստվածային, աստծո սիրով լի, թող սիրառատ օրերը ձեր կյանքում շատ լինեն, անկախ նրանից, դուք սիրահարված եք, նոր եք ամուսնացել, թե վաղուց եք ամուսնացել, ոչ մի նշանակություն չունի, սիրեք իրար, եղեք ամուր, մինչև ձեր կյանքի վերջ սիրելիներս եւ թող Աստված օրհնի յուրաքանչյուրիդ տունը, ընտանիքը, կյանքը, ամեն բան։ Սիրում եմ բոլորիդ, շնորհավոր բոլորիդ Սուրբ Սարգսի տոնը։ Եղեք ողջ կյանքում սիրահարված։ Ես էլ սիրում եմ բոլորիդ եւ ասում եմ ձեզ հետ է Սեդան սիրով